Մանկական եվրատեսիլից հետո Արցախ վերադարձող երեխաների ժամանակավոր կանգառը Գորիսն է։ Արդեն 15 օր արցախցի երեխաները Գորիսում են ընտանիքից հեռու, բայց ամուր ու ձիք։ Արգելափակված Միջանցքից մի քանի կիլոմետր հեռու հույսով ու սպասումով երգում են Արցախի մասին։ Արցախ իմ սիրտ, քեզ սիրում եմ, քեզանով շնչում եմ ես։ Արցախի մշակույթի և սպորտի նախարարի խորհրդականի ուղեկցությամբ Գորիսում գտնվող երեխաները մշտական կապի մեջ են ծնողների հետ։ Սյունիքի մարզպետարանի, Գորիսի համայնքապետարանի, տարբեր կազմակերպությունների և անհատների շնորհիվ երեխաների օրերը գերհագեցած են տարբեր հանդիպումներով։ Երեխաները վերջիվերջո ծնողներից կտրված են և բավականին ժամանակահատված է, խոսում են ծնողների հետ, ճիշտ է, ծնողներն են խոսում, ինձ հետ են կապվում, չես կարող ասել, որ ընդհանրապես կարոտ չկա։ Տոնական միջոցառումներ, հյուրասիրություն, նվերներ ու պարեր Գորիսում անում են հնարավորը, որ երեխաները հաղորդակից դառնան տոնական հրաշքին։ Երեխաներն են մեզ պինդ պահում, ինչ որտեղ Արցախցին միշտ էլ պինդ ա եղել, միշտ էլ այդ հայ ոգին միշտ ուժեղ ա եղել և պայքարող, ամեն ինչին էլ կդիմանանք։ Ձմեր պապին նամակներ գրելու ժամանակն է, խաղաղության ու տուն վերադառնալու ցանկությունները բանավոր են։ Կազմակերպիչների խնդրանքով նամակներում նշվում են երազանքի նվերները, որոնք երեխաները կստանան արդեն նոր տարվա գիշերը։ Կցանկանամ խաղաղություն։ Միանշանակ խաղաղություն։ Ճանապարհները, որ բացվեն և ապրենք մեր ընտանիքի կողքին։ Արցախցի երեխաները չեն վհատվում, վստահ են, որ նոր տարին ընտանիքի հետ են նշելու։ Նանե Մանուկյան, Արևիկ Աբելյան, ժամը լրատվական